Ինչու է Երևանում ջրհեղեղ լինում ամեն անձրևից հետո։ Ինձ թվում է, այնքան կեղտ կա Երևանում լցրած, որ ուղղակի չեն հասցնում մաքրեն։ Okay, ավելի լավ բան, քան սեքսը։ Մնացականյան Արմանի տրամ սոլոները։ Կմեռնեմ։ Երբևէ ինչ-որ բան գողացել եք։ Հա, իհարկե։ Ինչ։ Ծամոն, սնիկերս։ Okay, հաճախ եք բրիլոկ։ Հայաստանից թե ուրիշ երկրներից էլ։ Հայաստանում։ Okay։ Փոքր էինք այդ ժամանակ։ Բան, խանութներից բան։ Որ երեխա ես, ասես թռցնես լավ։ Բայց ոնց է չլինի Գագոծաձեն տեսել է որ թռցնում։ Okay, հաճախ եք ստում։ Չէ։ Երբևէ փորձել եք կեղծ ծանր հիվանդ ձևանալ, որ աշխատանքի չգնաք։ Աշխատանքի չէ, Դասի։ դասի հա։ Okay, երբևէ չեք փոշմանել, որ չեք պատասխանել ինչ-որ մեկի սիրո խոստովանությանը։ Չէ, Գաղտնի սիրահարվել եք ձեր մոտ մարդու զուգընկերուհուն։ չէ։ Չէ։ Ձեր հայտնի crush-ը։ Հայտնի crush-ը Mustang Shelby Cobra։ Okay, ֆլիրտային ծիծաղ ունեք։ Դե նորմալ ծիծաղ չունեմ, ֆլիրտային ծիծաղ որտեղից ունեմ։ Այս ֆլիրտ է։ Կկարողանաք ապրել առանց սեքսի։ Չէ, Չէ։ Որ տարիքից են Հայաստանում կանայք համարվում տանը մնացած։ հենց ծնվում են։ Okay, ձեզ հետ կամուսնանաք։ Միանշանակ այո։ Լուրջ, նորմալ է ռեստորանում հաշիվը կիսել։ Հա, Հա, okay։ Հարուստ, բայց ոչ այնքան գեղեցիկ աղջկա կնոջ հետ կամուսնանայիք։ Չէ, Okay։ Ձեր կյանքի ամենագեղեցիկ կինը։ կինս։ Ինչ կանեիք 1 միլիարդ դոլարով։ 1 միլիարդ դոլարով Հայաստանին լավ երաժշտական համերգների պլաշատկա կնվիրեի պորտֆոլիոյով արդեն։ Զեծ։ Ու արդյոք մահանում է հայի գենը։ Բացարձակապես ոչ, հակառակը։ Շատ-շատ լծակներում դաժե զարգանում է։